այսօր լույս չունենք, որտեղ տարիների կուտակված պարտքեր է։ Պատճառը ինչա, որ ինքը այդ ձևի վերաբերվեց իր երեխաների հետ։ Գնացել եք աշխատելու, ճիշտ եմ։ Դե սխալվում եք, նամանական սկսեց։ Տղամարդը չի կարող իրեն այդպես պահել, դա լկտիաբար պահել։ Թքած ունի իրեն 3 երեխաների վրա։ Ալկոհոլի հետ մեծ սեր ունի, որ ալկոհոլի ազդեցության տակ լինում վիրավորում է։ Տղուս ես միշտ եմ կանոնը։ Ամենահեշտ բանը, ինչը կարելի ասել կնոջ համար, որպեսզի վիրավորել եւ կոտրել, դա անբարեականության մեջ մեղադրելն է։ Իսաբաց լուսամուտներ այսօր Բան Արմենիան TV-ի եթերում։